Ezran Belelka tam hayastan. Bas mi şöyle Belelka'lı. Poste ç patkera srets. Uma hatseyna inç hossan. Na prosa ç patkera srets inç oynem yes Belelu iya gılxit. Ekela Rusastan'da kagakatsuv garlama inşo mihat. Կատնավելով ռոզիսկ, ռոզիսկի մեջ, երկու պետությունների բնկոմից, մտնամա լայվ ու հաչմա, տուբերկուլոզնի կաղել, մումույա պաշպանըն, լովիկա պաշպանըն, լովիկ, կեսախ պաշպանողները կամ մարդասպան են, կամ նարկաման, կամ խարդախ, ահագին մարդ է զանգի, ասմա, գիտեք, մեզ այդ մարդը փողակցե, այդ ակո կրուգը, դու դրանցով ես երկիր փրկում, այդ տղա, Նախին թալան հետ բերում եւ այլն։ Դաշնակ, մաշնակ, դու դա, սու դա։ Պատուցունը նայում ես, դաշնակները միշտ եղել են դավաճան։